Բարև ձեզ, ես Լիլիթ Գասպարյանն եմ, Շենգավիթ պատմահանագիտական արգելոց թանգարանի էքսկուրսավարը եւ այսօր թանգարանների միջազգային օրվա կապակցությամբ ցանկանում եմ ձեզ ներկայացնել Շենգավիթ արգելոց թանգարանը։ Շենգավիթ հնավայրը պատկանում է մի եզակի մշակույթի, որը հայտնի է Քուրարաքսյան կամ Շենգավիթյան մշակույթ անվանումով։ Մշակույթը թվագրվում է վաղ բրոնզի ժամանակաշրջանով եւ տվյալ ժամանակաշրջանում զբաղեցրել է բավականաչափ մեծ տարածաշրջան, ընդգրկելով ողջ հայկական լեռնաշխարհը, տարածվելով մինչև Իրանական սարահար, մինչև Սիրիա եւ Պաղեստին եւ հյուսիսում մինչև Դաղստան։ Այժմ բնակատեղին գտնվում է Երևանյան լճի ձախ ափին գտնվող լրի վրա, զբաղեցնելով 3 հեկտար տարածք։ Բնակատեղում ցուցադրվում է բնակատեղի եռաչափ վերակազմությունը, որը կատարվել է Էրեբունի պատմահանագիտական արգելոց թանգարանի ճարտարապետ վերակազմող Ռուբեն Սարգսյանի կողմից, իսկ կացարանների վերակազմությունը պատկանում է Պարփև Ֆրանկյանին։ Այս վերակազմությամբ մենք կարող ենք ծանոթանալ այն կացարանների ձևերին, որոնք առկա են եղել տվյալ մշակույթում եւ որոնք իրենցից ներկայացնում են հիմնականում կլոր եւ փառանկյուն կացարաններ։ Կլոր եւ փառանկյուն կացարանները ունեցել են քարի հիմքեր, իսկ քարի հիմքերի վրա պատված մավուսից պատշար է եղել։ Կլոր կացարաններ ունեցել են հազարաշեն տանիք, իսկ քառանկյուն կացարաններն ունեցել են հարթ տանիք։ Կլոր կացարանների կենտրոնում միշտ տեղակայված է եղել օջախը եռատերև, որը հնագետների ունեցել է երկակի նշանակություն, օգտագործվել է եւ ծիսակատարությունների ժամանակ, այսինքն ունեցել է ծիսական նշանակություն եւ տարայել է որպես գրակարան, որպես օջախ։ Հնավայրին կից գործում է թանգարանը, սկսած 1968 թվականից եւ 1968 թվականից թանգարանը հանդիսանում է Էրեբունի պատմահանագիտական արգելոց թանգարանի մասնաճյուղը։ Թանգարանում կան ցուցադրություն եւ ցուցանմուշները հիմնականում պեղված են թանգարանի կից հնավայրից։ Կան կավամաններ եւ բազմապսի գործիքներ, կավամաններից հիմնականում գերիշխում են սև քայլեցված գունավորման կավամանները, կան նաեւ կարմիր գունավորման կավամաններ։ Կան բրոնզից, պղնձից, քարից, ոսկորից, օբսիդիանից, կայծ քարից պատրաստված գործիքներ եւ գործիքների նման առատությունն ու բազմազանությունը խոսում է տվյալ ժամանակաշրջանում զարգացած երկրագործության մասին։ Добрый день, дорогие друзья! Меня зовут Вергине Алавердян. Я преподаватель игры на фортепиано, концертмейстер. Проживаю сейчас в Санкт-Петербурге и присоединяюсь к вам в Международный день музеев из Эрмитажа, который был основан в 1764 году. Среди коллекций постоянной выставки мне особо хочется отметить коллекции экспонатов, представляющих культуру и искусство Армении. Основные материалы относятся к эпохе Средневековья. В их числе произведения Тарефта в Киликийской Армении, фрагменты архитектурного убранства зданий, а также поклонный камень Хачкар. Есть большая выставка культуры Урарту, которая появилась благодаря экспедиции в Армению, где были организованы раскопки около Еревана на холме под названием Кармир-Блу. Среди экспонатов выделяются бронзовые доспехи, оружие, щиты, шлемы с именами правителей, царей Урарту, утварь с клинописными надписями, а также глиняные сосуды для хранения вина и зерна. Особое место на выставке занимают образцы средневековой монументальной живописи и коллекция книжной миниатюры. Также сейчас в Эрмитаже проходит временная выставка древности музея Топан. Это московский музей, где представлены уникальные исторические памятники дохристианского периода и бесценные реликвии христианства. Спасибо за внимание, берегите себя, будьте здоровы! Bonjour à toutes et à tous, je m'appelle Maxence. Donc j'ai habité en Arménie pendant 2 années, de 2014 jusqu'au 2016. La première année comme volontaire
dans la Fondation Casa et la deuxième année comme chargé de projet dans dans la même association. J'en ai tiré aussi un livre à un moment donné, donc l'Arménie au-delà des clichés, c'est écrit en français, a été publié à la fin de 2018, a été présenté à Erevan, tout comme à Paris, à Marseille, à Aix-en-Provence. Aujourd'hui, j'habite à Aix-en-Provence, donc c'est l'ancienne capitale du comté de Provence, l'une des régions les plus belles du pays et aussi d'Europe. On m'a demandé de pouvoir vous présenter un musée qui m'a particulièrement plu ou un musée qui a un sens particulier pour moi. Donc j'ai choisi l'un des musées les plus beaux de Provence, qui se trouve dans la ville où j'habite, donc à Aix. Il s'appelle Hôtel de Caumont. Donc l'hôtel de Caumont était à l'origine un hôtel particulier qui a été bâti par des nobles au début du XVIIIe siècle. Ensuite, il est passé entre plusieurs mains. Il a été revalorisé récemment, dans les dernières années, donc c'est-à-dire qu'ils l'ont retapé, ils l'ont rénové, et aujourd'hui il est utilisé notamment pour des expositions d'œuvres d'art. Donc il y a eu plusieurs expositions, notamment du peintre italien vénitien Canaletto, du peintre Turner, et aussi des maîtres de la peinture japonaise très récemment, des estampes, et aussi des expositions de Chagall. Alors pourquoi ce musée? Pourquoi cet hôtel particulier? Parce que quelque part je pense qu'un musée est agréable seulement dans la mesure où il montre une part, un petit aperçu de ce que c'est que l'âme d'un pays. Donc sa culture, ses mœurs, sa façon de vivre, sa façon de montrer ce qui est capable d'exprimer en termes de beauté, d'harmonie, de légèreté et aussi en termes d'architecture. Voilà, pour moi c'est ça, ça sert à ça un musée. Donc, j'en ai vu quand même pas mal en Arménie aussi, dans le Caucase, mais notamment en Arménie. Ça m'a appris de beaucoup apprendre, notamment le musée de Charens, le musée de Erebuni, le musée de Tumaniano. Voilà. Donc je pense que l'hôtel Caumont est très représentatif de ce que c'est que l'aristocratie française en Provence, avec ce style mélangé un peu entre le style français, le style italien du sud et du nord. L'hôtel Caumont se compose de plusieurs salles, donc notamment les salles d'en haut sont les salles où on fait les expositions. Ensuite, les salles d'en bas, ce sont des restaurants avec des décorations d'interne très intéressantes, très représentatives de l'époque. Et ensuite, dehors, il y a deux petits jardins, le jardin d'en haut et le jardin d'en bas, qui représentent le fleur de lys. Le fleur de lys, c'était le symbole de la monarchie française. Voilà, je pense aussi qu'un musée doit pouvoir non seulement montrer quelque chose du pays ou du peuple, mais ça doit être aussi quelque chose de vivant. Ça doit transmettre du dynamisme, ça doit transmettre du partage, ça doit transmettre des liens. Alors j'espère que ce musée vous donnera envie de venir visiter notre belle Provence et aussi la France bien entendu, et qu'en rentrant en Arménie, vous aurez un aperçu un peu de ce que c'est que la culture d'ici et que ça puisse vous donner peut-être des idées, on ne sait jamais. Au revoir. Hola, ողջույն բոլորին։ Ես Տայսյան եմ, ներկայումս սովորում եմ Պորտուգալիայի համալսարաններից մեկում, ուսումնասիրում եմ մշակութային ժառանգություն։ Սիրով միանում եմ թանգարանների օրվան նվիրված Էրեբունի թանգարանի նախաձեռնությանը եւ ներկայացնում եմ Գալուստ Գյուլբենկյանի թանգարանը, որը գտնվում է Լիսաբոնում եւ Պորտուգալիայի ամենահայտնի թանգարաններից մեկն է համարվում։ Գալուստ Գյուլբենկյանի թանգարանը պատկանում է Գյուլբենկյան հիմնադրամին։ Հիմնադրամի մաս է կազմում նաև Գյուլբենկյան հիմնադրամի այգին, որը հանրային այգի է Լիսաբոնում և բացվել է 1969 թվականին։
Այգուն վեր է խոյանում ամերիկահայ քանդակագործ Ռուբեն Նակյանի քանդակներից մեկը՝ Սատիրիկոն քանդակաշարից։ Ժամանակակից արվեստի թանգարանը, որը բացվել է 1983 թվականին, նույնպես հիմնադրամի մաս է կազմում։ Գալուստ Գուլբենկյանը դեռ վաղ հասակից անզուգական հավաքորդի հատկություններ է դրսևորել։ Ունեցել է էսթետիկական յուրահատուկ և նույնիսկ խորհրդավոր ճաշակ, որը հետզհետե գեղեցիկը տեսնելու, ընկալելու և գնահատելու կրքի է վերածվել։ Գալուստ Գուլբենկյանը սկսել է մետաղադրամներ հավաքելով, երբեմն նույնիսկ ծախսելով գրպանի ամբողջ գումարը, ձեռք է բերել հազվագյուտ, գեղեցիկ մետաղադրամներ, որոնց թիվն այսօր հասնում է 600 000-ի։ Ոգևորությունը, եռանդն ու կիրքը, սակայն բավական չէին կարող լինել։ Նա այդ ամենին ավելացրել է նաև արվեստի գործերի բացառիկ զգայունություն և գիտելիք, որոնցով էլ համարձակ մուտք է գործել միջազգային ասպարեզ։ Որոշ ժամանակ անց հավաքված իրերի քանակն այնքան է մեծացել, որ այլևս հնարավոր չի եղել դրանք տեղավորել իր բնակարաններում և հրատապ խիստ անհրաժեշտ է դարձել մի հարմար վայր գտնելու հարցը։ Սկզբում մի շենք է գտել Փարիզում, որը դարձել է նրա հավաքածուների թանգարանը, սակայն արվեստի գործերի հետզհետե ավելացման հետևանքով շուտով Փարիզի այդ շենքն էլ չի բավականացրել և որոշում է ընդունվել հավաքածուի մի մասը տեղափոխել Լոնդոն։ Մի կողմից տեղավորման և տեղափոխման դժվարությունները, մյուս կողմից նորանոր իրեր ձեռք բերելու անհագ ծարավը ստիպել են Գյուլբենկյանին մտածել մի հարկի տակ այդ ամենը հավաքելու մասին։ Եվ քանի որ ինքն արդեն հաստատվել էր Լիսաբոնում, որոշում է կայացվել այնտեղ իրականացնել այդ երազանքը։ Թանգարանը բացվել է 1969 թվականի հոկտեմբերի 2-ին նրա կտակի համաձայն։ Թանգարանում ցուցադրված են հին եգիպտական զարդաքանդակներ, արևելյան խեցեղեն, ձեռագրեր, անտիկ զարդեր, մետաղադրամներ, իսլամական արվեստի բացառիկ նմուշներ, արևմտաեվրոպական կահույքի և 18-րդ դարի դեկորատիվ կիրառական առարկաներ, կովկասյան և պարսկական գորգեր։ Ցուցանմուշում կան նաև հին Եգիպտոսի և Միջագետքի հուշարձաններ, կերամիկա, նաև հայկական մշակույթի գործեր, ինչպես նաև աշխարհահռչակ նկարիչների, ինչպիսիք են Ռուբենսի, Ռեմբրանդտի գործեր, որոնք Գալուստ Գուլբենկյանը 1930-ական թվականներին ձեռք է բերել Էրմիտաժի հավաքածուի վաճառքից։ Գալուստ Գուլբենկյանի Լիսաբոնյան անզուգական հավաքածուն անպայմանորեն դեռ շատ սերունդների ուշադրության և զարմանքի առարկա կշարունակի մնալ։ Դե իսկ վերջում կուզեի ուղղակի հիշեցնել, որ ինչպես Գալուստ Գուլբենկյանի թանգարանը, այնպես էլ հազարավոր այլ թանգարաններ այսօր իրենց դռներն են բացել on-line հարթակում և կուզեի կոչ անել, որ չնայած ստեղծված իրավիճակին վայելել թանգարանների օրը և բաց չթողնել այս հիանալի հնարավորությունը ծանոթանալու աշխարհի տարբեր մասերում գտնվող թանգարանների նմուշներին առցանց եղանակով։ Այսքանն է, շնորհակալություն։